ինչ-որ ներկայացրած որ փայտ ասելա որ չոր է եղել, այդ փայտը դասված է եղել դուրսը, դրա վրա լավ ձյունն է նստած եղել, նույնիսկ հերթ տալիքներով անդրադարձական միջոցներով անդրադարձ են տալի, պարզ է դիտվում որ այդ հետի վրա ձյունն է դրսել։ Հետո այդ նույն օրը կամ դրան նույն օրը դրանից հետագայ մամը որ եկի դեպքային տեսել են որ այդ ձյունն է եղել, թե թացա։ Թե ինչի մասին է խոսում որ չոփետ է տեսել, ես չեմ հասկանում որ մասը տեսել չոփետ։ Ինչը որ վերաբերվում է որ ոչքի մեջ գնացել են 30-ից 40 լիտր ջուր են գցել, ես այդ ճախապանտակները կոտրելուց հետո այդ հոգին հանել եմ, դրանից հետո ամբողջ այդ տան կողքը շրջվել եմ, գնացել եմ թե պահեստ եմ մտել, թե բախիկ եմ մտել, թե ճաշան մտել եմ բախիկ, տեսել եմ կապուտ գրի ոչք եմ, մեջը սառած սառուցա ամենի, կիսա սառած սառուցա, եթե ջուր պետք է լցվել, ինքս պիտի գնում որով չափով, թե սառուցը շարժվեր դեպի դես կապած սառուցը մնացել է, ուրեմն կարող եմ ենթադրեմ որ սառածը թե ջուր չի լցվել, թե որտեղ է որտեղ են տարելը ջուրը լցվել, ընդհանրապես դեպի չեն այդ մի մասն է պատվաժան պատան, ես ներսում եմ եղել որ արդեն բարբարան որ այդ պայքը արդեն հրդեհ որ սկսվել է, չեմ հիշում կոնկրետ լեգոն է պահին կող կսեղել է թե չէ, բայց դղրդոց լսել եմ կրիշից, դղրդոցից պայթել է միջանցքի ճաղավանը բանները պոտկա, միջանցքի է, դրանց պայթել է, ես մտացել եմ որ այդի կրակից պատի պայթացել է, բայց որ պայթելի մասը խոսակություն գնաց, մոտավոր արդեն հիշում եմ, որ մի բան դղրդոց է եղել, այդ դղրդոցից հետո կրշից եմ լսել դղրդոցը։ Երկու ոչ քարի պես բան ու դներ կրշին, դրանից հետո մի անգամից պայթում եմ, բան է եղել, այդ շուշեքը, շուշաբանքը սկսել է պայթել։ Ինչ-ինչ վերաբերվում է, խնդրում եմ, ինչ-ինչ վերաբերվում է վարարանի խողովակների հետ կապված, ես ինչքան որ հիշում եմ, այդ վարարանի խողովակները եղել է ժամում խողովակներ, նույնիսկ ցեպով բռնել են, փակել են, ինչքան եթե կարող թող պաշտպանվել կողմը մանկարան որը թե Տիգրանը փողասեն, ես ինձ հիշելով հիշում եմ որ ժամուտած նույնիսկ ցեպով փակել են, որ ցանկացած դուրս չկա։ Իսկ ինչ վերաբերվում է պարոն Մայորին դատախազի, որ նշում եմ որ ես պարտազի նշել եմ 15 րոպե, ես նախանցած նիստին նշեցի որ մոտավորապես 12 րոպե, պարոն Նորիկյանն էլ ասեց մոտավորապես 12 րոպե, կարո՞ղ քիչ է եղել, ես նշեցի որ ասի մոտ կարող է նաև քիչ է դի ժամանակը, ես մոտավոր նշել եմ 12 րոպե։ Իսկ ինչ վերաբերվում է դուժողները, որ հարց են նշում թե իրոքից ոխի զինվորները չհենան, այդ հարցը բոլորին է հետաքրքրվել, այդ նշել եմ թե ցույց ունեմ թե ընդհանրապես նաև վկաները եկանացել որ ննջարանում կրակ չի եղել, պատճառն դա է, ննջարանում կրակ չի մտել, թե ինձ գալուց հետո, թե իրանց ճաղավանդակի մոտ հայտնվելուց հետո ննջարանում կրակ չի եղել, այսինքն գալիս են ես որ ուշամար գազից են խեղդվել, այսինքն այդքան ժամանակ այսինքն շմոր գազից են խեղդվել, այդ երկու հոգին ներսում գտնվել են, իրանք կարացել են շմոր գազից չխեղդվեն, կարողան դուրս գան, մնացածը խեղդվել են 10-20 տարեկան ինձ առայով, որ ամեն վարկը կաղատարնակտան ինքը չկարական են դիտերից, այդ չեմ կարա ասեմ, որ ամեն ինչը վերագրենք հրդեհի հետ, մեղատանքը դարվում է տենց, որ հրդեհից է տեղ ունեցել, բայց եթե նրանք չի մտել ննջարան, ես դուրս եմ եկել տեղից, ու կրակ դերդուզ նջան չէ, շամոր գազից է եղել, դատապաշտական փորձագնդություն էր նշմա, որ շամոր գազից մեկի արվեց քան շոգած, ունդեղ նշմանի թունավոր, շամոր գազի թունավորում է եղել, չէ, մի քանիսի ծառայումների մոտ նաև 25% կամ 30% կամ նույնիսկ ավելի ցածր է, չէ, եղել, որ այդ հանգամանքներում կարելի նաև բղավեր կամ օգուտ կանչեին, չէ, կամ միշտ գործողություն կատարեին, բալավ հետ երկու հոգու կարողացել են դուրս գան, կարողացել են շարժվել տեղից, կարողացել են գնալ կան, նստեն կոյկին, սրբիջ վեկանել դեղին դերաններ, ներ սենյակը եղել, ո՞նց մնացածը չգելան, կամ ո՞նց չկարացել, մնացածի զարգացնել էլի, ամեն ինչը կապել հրդեհի հետ, մի քիչ չի կարել էլի, ամեն ինչը հրդեհի հետ, ես այսքան ժամանակ ցուցմունքը նշել եմ, էլի պնդել եմ, որ հա հրդեհի բարդությունը հրդեհի տակել, բայց զինվորների, ծառայողների մահը, կապենք հրդեհի հետ, ամեն ինչը ես փորձագետ չեմ, ես ուղղակի ենթադրություններ եմ անում, բայց չ
չեմ կարող ենթադրություններս մի անգամ ստեղ ներկայացնել։ Ես ուղղակի կարող եմ մտածել, որ հնարավոր չէ, հիշեմ, որ գազից երկու հոգին կարողանան շարժում են, թեմպինի սրպիշ դնեն, կարողանան դուրս գան մնացածը մնան տեղում առանց շարժ չկատարել։ Չեմ հավատում, բավարարում բազմանց, կները։